Այս տարի ԽՊԱՊ-ն ազգային մանկական գրադարանի հիմնադրման 85 ամյակին անցկացվել է բազմաթիվ հետաքրքիր միջոցառումներ, այդ թվում նաև երաժշտական բնույթի։ Եվ այսօրվա մեր բաց դասախոսությունը նվիրված է դասական երաժշտությանը, որը կկայանա Արամ Խաչատրյանի անվան Լարային Քարյակի մասնակցությամբ։ Հակիրճ Քարյակի մասին ստեղծվել է 1982 թվականին Զարեհ Սահակյանցի կողմից, մինչև 2001 թվականը կվարտետը ղեկավարել է անվանի ջութակահար պրոֆեսոր Արտաշես Մկրտչյանը։ 2004 թվականից առ այսօր կվարտետի վերահիմնադիրն է Վաչե Հովեյանը։ Կվարտետի անդամներն են առաջին ջութակ Մերի Մարքարյան, երկրորդ ջութակ Հայկ Վարդանյան, այդ Վաչե Հովեյան, Քարդուկակ Արամ Թամարյան։ Ասենք, որ Քարյակը բավականին ճանաչված է, այն մենահամայնքներով հանդես է եկել աշխարհի շատ երկրներում՝ Ռուսաստան, Գերմանիա, Քուվեյթ, Իրաք, Լիբանան։ Հանդես է եկել նաև վարպետության դասերով։ Այժմ ես սիրով ձայնը տալիս եմ վարպետի ղեկավար Վաչե Հովեյանին։ Երեխիկ ջան, շատ զգացված ենք որ այսօր բոլորը դեկ եք, ուզում եմ, որ ուրիշ կոնտակտ լինի, նվագելուց հետո մենք հարց կտանք, թե ով գիտի էս ինչ բանը, լավ երաժշտական կրթություն ունեցող երեխեք կան ձեր մեջ։ Հիմա ով գիտի թե Բախնովա, Յոհան Սեբաստիան Բախը, հլա ասա տեսնենք Բախը։ Հայտի կոմպոզիտոր։ Հա, ինչ ազգաբան։ Գերմանացի հայտնի կոմպոզիտոր, Էմպերացիայի հիմնադիր։ Հիմա մենք կնվագենք Բախ, կսկսենք Բախից, կանցնենք հետո կլասիկ, դասական Բախից, հետո կերջի ձեզ համար Հայդն, հետո կփորձենք հասկանալ Հայդն ուրեմն, հետո նոր գանք դեպի մեր կողմը Հայդն։ Հիմա կնչի Բախ, մեկ մաս ֆուգայի արվեստ մեծ կտավի ստեղծագործությունից։ Thank you.
Bravo. Սիրելի երեխաներ, ուղղակի խնդրում եմ նվագելու ընթացքում կամ մարդ խոսել, կամ ցանկալի աչք խոսել, լավ? Հիմա խոսքը փոխանցեմ մեր շատ սիրելի Արամ Բալալյանին, կոնսերվատորիայի պրոֆեսոր, Հայաստանի Հանրապետության վաստակավոր ակադեմիայի, որ համերգի մնացած մասը Արամ Բալալյանին, լավ? Ոչ երեխաներ, կամ հոգու երեխաներ. Մի հիմա ուզում եմ անթատ ձեզ հետ շփում, այսպես ասած ապահովեմ, շատ կարևոր հարցեր կան, որ ուզում եմ ձեզ տամ, և ինձ համար շատ կարևոր է լսել ձեր արձագանքը, որտեղ ես նաև դասավանդ ունեմ, շատ եմ շփվում. Եվ ձեր տարիքի, և մի քիչ ավելի մեծ ավելի տարիքների հետ, ինձ համար շատ կարևոր է իմանալ այսօրվա երիտասարդության դրամատուրգիա, մտածելակերպը, և որ անշուշտ դուք արտացոլ եք անպայման։ Հիմա ես ինձ հետաքրքիր է, երաժշտական դպրոց ով է գնացել ձեզ ձեռքերով արտացել։ Հա, դե թեկուզ մեկ տարի կամ քիչ էլ դեռ հիմա շփում ունեցել շատ լավ։ Իսկ դպրոցները երկեցողության դասեր ունեն։ Կանի հոգի առաջանում է։ Այսինքն դեռ ընթացքում է ձեր երաժշտության հետ շոուն։ Հիմա ես ուզում եմ հաստամ ձեռք եք բարձացրեք միանգամից մի խոսացեք։ Ինչ է երաժշտություն, ով կարող է ինչ-որ մի համապատասխան բան ասի, որը ես ասում եմ։ Ով արի բարի, նոտաներից իր համադրությունից ստեղծում է մելոդիա, որն էլ դառնում է երաժշտություն։ Երաժշտությունը անպայման կարող անպայման դեպքում մելոդիա լինի։ Չէ, պարտադիր չէ։ Երաժշտություն կարող է լսել անգամ բնությունը։ Իսկ Վարիջա ամենը ինչպես է։ Օքսանա։ Օքսանա ջան, իսկ չէ, հարցը ուրիշ է։ Դու շատ լավ դրամաբանական բան եք ասացի, հարցը ուրիշ է, ի՞նչ է երաժշտությունը։ Ծաղապես ի՞նչ է դա։ Ինչ է։ Եթե փիլիսոփար մոտենա, կարող եմ արդյոք հոգու ինչ-որ զգացմունքների արտանալը։ Բոժը մոգ, ֆիլոսոֆի զալի։ Բանի ջան, իսկ Օքսանա ջան, մի ասեմ, ես ինձ հարցում եմ, իսկ ինչա գրականություն, կամ որ մենք գրադարանք ենք, ինչ է գրականություն։ Հիանալի ասեցի, որև է մեկը գրականություն որ կուրսում ես։ Քոլեջ։ Որև է մեկը գրականության մասին կարող է ձեր բարձրացնել, ասես ինչ է գրականություն։ Ինչ տողը բրա ես ուշան։ Իմը մեզ տժի ձեզ։ Իսկ նա տարայտում է։ Բարև ձեզ։ Անկեղծ ասաց, ինքը հոգու կապն է արտաքին աշխարհի հետ։ Իսկ ես հիմա գրականության մասին հարցում եմ։ Գրականությունը արդեն մարդը, եթե գրականություն, այսինքն եթե կանք կարդում է ինչ-որ մի գիրք, մարդը վերցնում է այդ տեղեկությունն իր մեջ եւ ալի այդ գրականության նշույլները գնում են մարդու հոգու մեջ։ Իհարկե, ով է ուզում ասի, ինչ է նկարչությունը։ Ես նկարում եմ։ Ուրեմն դու ոչ մի բան չասես։ Ուրիշ մեկը թող ասի, ով է ուզում ասի, նկարչությունը ինչ է։ Ալո։ Մարդու հոգու մարդու զգացմունքների պատկերումը գնելու միջոցով։ Հա, շատ լավ։ Մետա քի պատասխան, բայց այդ հոգուց ինչի։ Եթե ցանկություն ունենալի ոչինչ չես։ Ես հիմա ես ձեր բոլոր հարցերին մի անգամից կպատասխանեմ։ Ասեք, եթե ինձ ուշադիր իհարկե լսեք, եւ ինձ էլ հետաքրքրի։ Եթե դա քիչ է դու անդեր։ Բոլոր տեսակի արվեստները, լինի դա երաժշտություն, նկարչություն, դրական արվեստի եւ այլն, դա լեզուներ, լեզուների տեսակներ, ինչպես ունենք ասում, չինարեն, հայերեն, ուզբեկերեն եւ այլն եւ այլն կապչում։ Դա արտահայտամիջոցի տեսակ է։ Այստեղ մարդիկ արտահայտում են գույներով, այստեղ մարդիկ արտահայտում են բարերով, տարերով, այստեղ մարդիկ արտահայտում են ձայներով,
Հիմա ձայնը ամենաբարձրն է, բայց ամենաբարձրը եւ ամենահասանելին, որ բոլորը հասկանում են։ Ինչ է դրա համար պահանջում։ Լրումն առաջի հերթ։ Եթե կենտրոնան չափիցին, որպեսզի հասկանաս ինչ է դրվում։ Հիմա ձեզանից ով կարող է ինչ որ մի բան գերքի, ով երաշխիքներ։ Ով կարող է մի բան գերքի, ինչ որ բոլորը Ովսան վերկաց մի բան երկի, ծխում մի տաս, ինչ որ մի բան, ուրիշ մի բան, հիմա
Բացի չափսից։
դրա համար այս գործիքները շատ համահունչ են, իհարկե նույն ձևի են կառուցված, նույն տեսակի փարկերի, նույն տեսակի համաչափություններից, եւ այն միայն դրա համար այսպես միասին ճանաչում են։ Հիմա իսկ ի՞նչ փարկան է։ Ուրեմն իսկապես տարբեր է, հա՞։ Ծիրանի կամ լորի։ Լորի։ Լորենի է։ Լորի։ Լորի այդ ճիշտը։ Եվ ծիրան։ Եվ ծիրանի։ Գլոնի։ Հայերենը հազարներ։ Թղթի, թղթի։ Այդ երկու քայլից է կառուցված։ Դեմը եթե մասը տարբեր քայլերի սպանտանի դեպքն է, բավական բարդ արվեստ է այս գործիքները ստացել։ Եվ անցնենք հաջորդ թուրին, ձեզ համար կներկայացնենք մեր ուրեմն այսպես ասած հայկական աշխարհի գոհարները վարձիկի հատուկ վարձիկի համար գրված, որը սա հայտնի երկերի մշակումներն են, որ արել է Կոմիտաս վարդապետը։ Ով միջով է Կոմիտաս, ժողովուրդ։ Անուն ազգանուն է Կոմիտասի, ով սարայի։ Անուն ազգանուն է, բոլոր է դրված։ Հումանիտար քոլեջում ամեն ինչ է։ Ուրեմն Կոմիտասի մանդատավորներից մի քանի հատ կկատարենք ձեզ համար, որը մշակել է Սարգիս Ասլամազյանը։ Հիմա առաջին համարը որ կկատարեն, կոչվում է Ալ Այլուխս։ Այլուխ գիտեք ինչ նշանակում է։ Այլուխ։ Աշկինակ։ Ալ մանդանվակը որ կրկուչի, կոչում է ժողովր թակա։ Մանդանվակը
Քելեր ցուլեր։ Չէ, ամպելա։ Բայց քելեր ցուլեր չեք դասի ժամանակ Կոմիտասից ինչ որ բան արա։ Բան ոչ երաշտական դեպքում է դրսել, ոչ երաշտական դեպքում։ Դպրոցներում անցնում են Կոմիտաս։ Գայան է։ Դու Կոմիտաս կարող ես երկրի։ Ես Սայատովա եմ։ Չէ, Սայատովան այսօր էսովա հետ մարդ է։ Որևիցե մեկը Հաբրբան երկրի գիտի։ Այո, Հաբրբան է։ Thank you.
շատ ճիշտ։ Բրավո։ Ուժեղ է պատմում։ Ամեն դի ավարտին։ Այո։
Ջենջի, Ղազարշապատի Փարը, բարևաճ։